Շնորհակալ եմ, մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ։ Բոլորովին վերջերս քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները նախագիծ ներկայացրեցին հանրային հեռարձակողների թիվը 2-ից 3-ը դարձնելու։ Այն ընդդիմությունը, որ այսօր դժգոհում է, թե ինչի ենք 3-ը 2 դարձնում, դեմ էր, ասում էր ոնց կարապետությունը 2-ը 3 սարքի, ահա ուզում եք ձեզ հերթական քարոզչան մեքենան։ Այս նախագիծը, որ 2-ը դարձել է 3, հարգելի ընդդիմություն, դուք դեմ եք խոսում։ Հիմա եկել ենք ասում ենք 3-ը դարձնենք 2, էլի դեմ եք խոսում։ Ես հասկանում եմ, որ դուք ամեն ինչին դեմ եք խոսում, բայց մի քիչ տրամաբանված պետք է լինի այդ դեմ խոսալը նաև։ Ավելին ասեմ, ունեք իմ նման լիազորություն, ես ձեզանից ոչ մի կետով ավել լիազորություն չունեմ։ Վաղը դրեք շրջանառության մեջ նախագիծ, ասեք հանրային հեռարձակողները պետք է 2-ը չլինեն, 4-ը լինեն, ես ձեր այդ հավասար կգնամ ֆինանսների նախարարության հետ լոբինգ կանեմ, կասեմ ճիշտ են ասում այս մարդիկ, թող լինեն։ Հիմա հետևյալն է հարցը։ Շողակատ անունով հանրային հեռարձակող գոյություն չունի, հարգելիներս, հետևաբար հանրային հեռարձակողի խորհուրդը, որ շատ էլ ուզենա, չի կարող մեկ այլ մասնավոր ընկերություն փակի կամ չփակի։ Հայաստանի Հանրապետությունում այսօր գոյություն չունի շողակատ անունով հանրային հեռարձակող։ Հանրային հեռարձակողները այս պահին 5 սլոտ են զբաղեցնում, բայց օրենքով գրած է 3, այս օրենքը լիներ, չլիներ, եթե ինչ-որ մեկին ուզենան փակեն, ավելացնեն, փոխեն, կանեին։ Ես հանձնաժողովի նիստին էլ ասեցի, ունեք շատ լավ հաղորդումներ, ձեր երկիր մեդիայում, երկիրը երկիր է, մեկն է կոչվում, իմ սիրած հաղորդավարն է վարում։ Ըստ ՊԵԿ-ի հաշվետվությունների ձեր մոտ ամենաբարձր աշխատավարձը երևի 80-100 հազար դրամներ։ Հիմա 260 միլիոն դրամ, դուք եկեք ասում եք սիմվոլիկ գումար է, 260 միլիոն դրամ, որ հիմա հատկացնենք երկիր մեդիային, ինձ թվում է Գեգամ Մանուկյանը հենց վաղը մանդատը գնի, գնա իր հաղորդումները կսկսի վարել։ Հիմա ի՞նչն է խնդիրը, հարգելիներս, ես ասում եմ բովանդակության մեջ է հարցը, հասկանում եք։ Այո, թող այդ նույն հաղորդումը գա դիմի, ասի ես ուզում եմ այդ 260 միլիոնից, չգիտեմ, 10 միլիոնը իմը լինի։ Հատկացվի գնա եւ այդ հեռարձակման այդ ապուղու մեջ այդ հաղորդումները լինի։ Ափսոս ժամանակը չի։ Ես կուզեմ նաև որ այո լինի Հայաստանյան Առաքելական եկեղեցու մասին հաղորդումներ։ Եվ մեր հանրությունը գուցե իմանա թե հատկապես Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու որ սրբապատկերի փողը դեռևս Վարդանիկը չի տվել։ Իսկ այնտեղ կա մի սրբի նկար, որի փողը դեռ չեն տվել, հասկանում եք, մարդիկ գնում հաղորդում են ինչ-որ մի սրբի առաջ, որի փողը դեռ տված չի։ Եվ ավելի աբսուրդն է, որ ուզում են դա կաշառքով փակել, հասկանում եք։ Սա երևի այդ առաջին քրիստոնյա ազգի այդ բանն է, երևի շատ երկար ենք, արդեն տարբեր մոտեցում է։ Ես այդպես բան չէի տեսել, որ կաշառքով ուզենանք սրբապատկեր փակել։ Շնորհակալություն։ Կաշառքով եկեղեցիներել են սարքում, պարոն Գաբրիել։ Գեգամ Նազարյան, հարգելի գործընկերներ, խնդրում եմ, որ ժամանակին հետևեք, ես չընդհատեմ էլ։ Համեցեք, պարոն Նազարյան։ Ես այս ելույթներից ի վերջո չեմ հասկանում, այս նախագծի իմաստը պետական բյուջեն խնայելն է, թե ուրիշ իմաստ կա, որովհետև մեկ ասում են չի համապատասխանում, որակը լավը չի, հետո ասում են այս ամեն ինչ անում ենք, որ խնայենք, հետո ասում են այդ խնայված միջոցները բաժանելու ենք մնացած հեռուստաալիքներին։ Ես ասում եմ, դժվար է այս օրերին այս իրականության մեջ հանրությանը համոզել, որ սա ինչ-որ ֆինանսական խնդիրների հետ կապված որոշում է։ Ընկալվելու է այսպես, որ հոգևոր բնույթ գրող ալիք պետք է չլինի։ Ես չեմ մտնում բովանդակության մեջ, թե շողակաթի հաղորդումները լավն են, վատն են։ Ես օրինակ կպատկերացնեի, որ ավելի լավը լինեն, ավելի դիտելի լինեն, կարելի է շատ ավելի լավ հաղորդումներ պատրաստել եւ այլն, դա այլ հարց է։ Բայց այս օրերին վերցնելու ինչքան էլ ձևակերպումը տալ, որ շողակաթ հեռուստաալիքը չի փակվում, ժամանակին ամեկ պլյուսն էլ չէր փակվում, իրոք չէր փակվում, չէ, բայց եթերից զրկվում էր։ Հիմա ես ուղղակի իմ ասածը էս է։ Ինձ հետաքրքիր չի շողակաթը կհեռարձակի, թե չգիտեմ այլ անվանումով կամ ինչով, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի հանրային առանձին հեռուստաալիք, որը անունը դրեք մշակութային ուղղվածության, թե չգիտեմ ինչ ուղղվածության, ալիք, որը պետք է ներկայացնի հայ առաքելական եկեղեցին, ներկայացնի ինչա հավատը
ինչա կրոնը եւ ինչ վատ բաներ են լինում, երբ որ մարդ հեռանում է Աստծուց։ Արթուր Խաչատրյան։ Շալայնակիցներ, եթե հետևում եք այստեղ քննարկումներում, առաջարկում եմ ոչ թե կառավարության ներկայացուցչի եւ փոփոխության կամ օրենքի հեղինակների ելույթների մեջ 7 տարբերություն գտնել, այլ գոնե 3 նմանություն գտնել։ Տիկին Ղազարյանը ասում էր արդյունավետության խնդիր կա, մի աղբյուրից գնումների խնդիր կա, սակայն որևէ կերպ մեր հետ չկիսվեց, թե այս մտահոգության շրջանակներում արդյոք երբևիցե մեկ աղբյուրի գնումների մասին հարց բարձրացրել է, թե չէ։ Հետո ավելի հետաքրքիր բան եղավ, ասում է, չէ, իմ քայլը հիմնադրամը չենք ֆինանսավորում, վարչապետի մասնակցությունն ենք ֆինանսավորում։ Ինչ շատ հետաքրքիր է, օրինակ կոմպլեքս հիպերմոլի բացման ժամանակ վարչապետի այցը համաֆինանսավորվել է, թե չի համաֆինանսավորվել։ Այստեղ կա պարզ ճշմարտություն, կան լավ պատճառներ, կան իրական պատճառներ։ Իհարկե, լավ պատճառ է արդյունավետությունը, իհարկե լավ պատճառ է հասանելիություն ապահովելը, դուք էլ դիմեք, ստացեք, բայց կա իրական պատճառ, որը դուք փորձում եք քողարկել լավ պատճառով։ Ակնհայտ է, չէ, որ հանկարծ այս օրենքի հրատապությունը, անհրաժեշտությունը առաջացավ հենց հակաեկեղեցական արշավի շրջանակներում։ Այլապես սա կարող է լինել, օրինակ, բյուջեի քննարկման ժամանակ։ Կարող է չէ լինել, չի արվել, ասում եք, խախտում է տեղի ունեցել։ Հարց եմ տալ կառավարությունը կամ լիազոր մարմինը ինչ որ կերպ միջամտել է, ասել է, տեղյակ եք դրա մասին, գիտեմ, որ կառավարության գործը չի։ Որ ասեն, գիտես, sense բան մի արա, քո լիցենզիան այլ բան է ենթադրում, թե չէ, չի եղել։ Միանգամից երթ են լուսաբանել, ուրեմն պետքա փակվեն։ Իդեպ չգիտես որտեղից նաև մոգոնվեց ընդհանուր տեխնացիայի մասին։ Եվ շատ զարմանալի է նաև մյուս արվեստասեր մեր պաշտոնակից պատգամավորի զայրույթը, երբես ասեցի մկո։ Մարդու թատել բեմական անունն է։ Հիմա ես չգիտեմ, քանիսը մեզանից գիտեն ով է Նորմա Ջին Մորտենսոնը, նույն ինքը Մերլին Մոնրոն։ Բայց եթե Մերլին Մոնրոին Մերլին Մոնրո են ասում, դրանից ինքը եւ որևէ բանական մարդ չի կարող զայրանալ։ Վագն Ալեքսանյան։ Դալիճում չի։ Արմինե Խերանյան։ Պարոն Ալեքսան, համեցեք։ Հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, հակաեկեղեցական շարժման առաջնորդ Կտրիչ Ներսիսյանը շարունակում է իր ապօրինություններն ու անօրինականությունները հայ առաքելական Սուրբ եկեղեցում։ Այսօր նա կարգալույծ է հռչակել մի քահանայի, ում մեղքը կայանում էր ընդամենը նրանում, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկնոջը ընդունել է եկեղեցում։ Եվ սա շատ տրամաբանական է, քանի որ Կտրիչի պահած մայրաթոռը սա է։ Էս ձեր լոգոն։ Ձեր լոգոնն է մայրաթոռում։ Կտրիչը ասում է Հայաստանի քաղաքացիներին, որ այո, ինքը քրիստոնյա չի, որ այո, ինքը հայ առաքելական եկեղեցու ներսում մայրաթոռում, մայրաթոռի վարչական տարածքում Հայաստան դաշինքի լոգոյով ատրուշաններ է կառուցելու։ Ատրուշանը, սա ատրուշանա, ժողովուրդ ջան, սա ինչ որ ուրիշ բան չի։ Սա ատրուշանը, որը Կտրիչը կառուցում է։ Ու ցանկացած քահանա, ով այդ ատրուշանի առաջ չի երկրպագում,
ով իր սքակիր մորը Քոչարյանի միտինգներին չի տանում, այդ քահանային սպասվում մի բան, կարգալուծություն։ Կարգալուծություն։ Իդեպ, կարգապահական վարույթից խոսեցինք, նայում է, երեք մի հարցազրույց էի նայում, կարգապահական հանձնաժողովի հայկական ժամանակի հարցազրույցն էր գերմանաբնակ մի նախկին հոգևորականի հետ, որտեղ arczepiskoposներից մեկի նկատմամբ ընդհուպ միջև պետոֆիլիայի մեղադրանքներ հնչեցվեցին։ Ես խնդրում եմ մեր քննչական մարմինները առնվազն դրանով զբաղվեն, որտեղ այդ հարցազրույցում ասում էր, որ տվյալ arczepiskoposը երիտասարդ այդ տղաներին, ովքեր որ ներողություն ավարտում, եկեղեցական տղաներին ասում էր, ըստ այդ մարդու ասածների, էլի հժում, ասում էր, տղերքին ասում էր, շորտիկ մի հագեք, ձեր ոտքերն ինձ գրգռում են կամ նման մի բան, այս հարցով պետք է անպայման վարույթ հարուցվի, բայց զարմանալի է, որ կտրիճը սրա վերաբերյալ վարույթ չի հարուցում, բայց վարույթ հարուցում, որտեղ վարչապետի տիկնոջը եկեղեցում բան են արել, ընդունել են։ Այս ֆանտաստիկա ուղղակի։ Ալեքսանյան, այժմ ելույթի համար Արմինե Խերանյան, համեցեք տիկին Խերանյան։ Հարգելի հայրենակիցներ, քննարկվում է տեսահլսողական մեդիայի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծ, որով առաջարկվում է առաջին հայացքից կարծես թե անմեղ թվացող մի փոփոխություն հանրային հեռարձակողների թիվը նվազագույնը 2-ը սահմանելու վերաբերյալ։ Մինչդեռ թիրախում կրթական մշակութային հոգևոր ծրագրեր իրականացնող շողակաթ հեռուստաընկերությունն է։ Խնդրում եմ ուշադիր լինել այն բանին, որ եթե գործող օրենքով պարտադիր է կրթական մշակութային ուղղվածության ծրագրերով մեկ հեռուստաալիքի հանրային հեռարձակումը, ապա առաջարկվող այս նոր ձևակերպման մեջ այս պահանջը բացակայում է։ Հիմնավորման մեջ որպես պատճառ նշվում է կրթական մշակութային ծրագրերի համեմատաբար ցածր դիտվածությունը։ Իհարկե ծիծաղելի պատճառ խնդիրը ուղղելու հասարակության հետաքրքրությունը կրթական մշակութային ծրագրերի նկատմամբ մեծացնելու փոխարեն առաջարկում են դրանցից ազատվել։ Սա ուղիղ շարունակությունն է այն բանի, թե ինչպես նոր չափորոշիչով դպրոցական պարտադիր ծրագրից հանվեց հայոց եկեղեցու պատմություն առարկան։ Ինչ է սա, եթե ոչ տրամաբանական շարունակությունը հայ առաքելական եկեղեցու դեմ սկսած արշավի, որ նորեցօր ավելի կատաղի է դառնում, հոգևորականների, բարձրաստիճան հոգևորականների ապօրինի ձերբակալությունները սրա վառ վկայությունն են։ Ուստի փաստենք, որ սա մեր ինքնության, մեր պատմության եւ ազգային արժեքների դեմ սկսած արշավի հերթական արարն է, քողարկված անհեթեթ հիմնավորումներով։ Լիլիթ Գալստյան։ Տիկին Գալստյան, պետք է փոխեք ձեր տեղը, որը ուրիշ պատգամավորի հետ, քանի որ չեք փոխել, ապա չեք կարող ձեր հերթին խնդրում եմ եկեք ելույթից։ Մարիա Կարապետյան, համեցեք։ Հարգարժան փոխոսնակ, սիրելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ես առհասարակ կարծում եմ, որ մենք ճիշտ կլինի նաև մեր ուշադրությունը հրավիրենք այն հանգամանքի վրա, որ շատ երկրներ որևէ հանրային հեռարձակող չունեն։ Բոլոր հեռուստատեսությունները իրար հետ մրցակցում են եւ դա նորմալ է։ Մենք իհարկե որոշակի ավանդույթ ունենք եւ կարող ենք այդ ավանդույթը պահել, բայց կարծում եմ կոնկրետ այն հարցը, որը մենք քննարկում ենք, ինչ որ վերապրուկ է եւ ճիշտ կլինի երաշխավորված տեղ չունենալ ինչ որ մի մասնավոր կազմակերպության համար եւ այդ տեղը բացել մրցույթի։ Տիկին Գալստյան, քանի որ դուք խոսելու եք ինձնից հետո, ապա ես առաջարկում եմ, որ որևէ նոր բան ասեք մեզ ցեղասպանության հուշահամալիրի վերաբերյալ։ Դուք որոշ ժամանակ առաջ ազգային ժողովում հետևյալ տեքստն եք արտաբերել, որ այնինչ կատարվել է հանրապետական նշանակության հուշարձանի հետ, պարզապես վանդալիզմ է։
վնասվել են եւ վերականգնման ենթակա չեն մույթեր, սալեր, սանդուղք, վերականգնման ենթակա չեն։ Աշխատուժ նավիրել է, ինչպես կարողացել է որոշ հատվածներ անգամ անհնար է նախնական տեսքով վերականգնելը։ Ձեր ելույթից հետո գնացել եք ցեղասպանության հուշահամալիր, ինչ եք տեսել։ Հետ կվերցնեք ձերս խոսքերը, եթե ոչ, ապա ձեր ցանկացած փաստարկ, օրինակ այդ 600,000 դրամի մասին եւ այլն, արժանահավատ չեն։ Դուք այս ամբիոնից այսպիսի տեքստ եք ասել ցեղասպանության հուշահամալիրի վերաբերյալ ես գնացել եմ եւ տեսել եմ, որ ձեր ասածը սուտ է։ Շնորհակալ եմ։ Լիլիթ Գալստյան հաջորդ ելույթի համար։ Սիրելի հայրենակիցներ, ես երևի սկսեմ Տիկին Մարիա Կարապետյանին պատասխանելուց, որովհետև հերթական անգամ չհիմնավորված մեղադրանք հնչեց իմ հասցեին, եւ խոսքը վերաբերում է ցեղասպանության հուշահամալիրին։ Ես ոչ միայն իմ խոսքերը կրկնում եմ, այլև պատրաստվում եմ այսօր եւ վաղը անդրադառնալ դրան, որովհետև դրանք միանգամայն համապատասխանում են ճշմարտությանը եւ հուշարձանի դիտարկումը այդպես աչքաչափով եւ ոչ պրոֆեսիոնալ մարդու աչքաչափով չի կատարվում։ Այո, իսկ այսօր, թույլ տվեք ավարտեմ, իսկ այսօր քիչ առաջ հրապարակվել է Հայաստանի Հանրապետության ճարտարապետների պալատի 172 անդամ ճարտարապետների հայտարարությունը, որոնք ուղղակի գոչում են դադարեցնել ցեղասպանության հուշահամալիրի վերականգնումը, որովհետև հուշահամալիրին հասցված է մեծագույն վնաս եւ պարզապես հորդորել են դադարեցնել։ Կարծեմ հարցը սպառվեց, անցանք առաջ։ Հիմա ես խոսելու եմ տեսալսողական մեդիայի մասին, ուրեմն այս քննարկվող օրենքի շրջանակներից եւ շատ հետաքրքիր բացահայտումների դուռ բացեց այս նախագծի համահեղինակներից մեկը, կրթության եւ մշակույթի այդ երկար անունով հանձնաժողովի փոխնախագահ Տիկին Թագուհի Ղազարյանը, իդեպ հիշեցնեմ, որ կրթամշակութային հեռարձակող ալիք է փակվում, որքան էլ տարօրինակ է, զարմանալի եւ տխուր այս հանձնաժողովի նախագահի եւ փոխնախագահի հեղինակած օրենքով։ Երբ որ ես ոչ միայն իմ, այլև մեր հասարակության անունից արդարացիորեն պահանջում եմ բերել հիմքեր, հիմնավորել, թե ինչ վերլուծություններ, ինչպիսի այդ գնահատականների հիմքում, ինչպիսի վերլուծություններ եւ ուսումնասիրություններ են անկած, Տիկին Ղազարյանը ասաց, որ ես նպատակահարմար չեմ գտնում բովանդակության մեջ խորանալ, որովհետեւ ունեմ զրուցակիցներ, որոնք շահագրգռված են այդ հարցով։ Ես հասկանում եմ, որ այդ շահագրգռված լսարանը ձեր քաղաքական խմբակն է եւ դուք սպասարկում եք սեփական քաղաքական խմբակի շահերը, բայց ինձանից եւ մեր խմբակցությունից դուրս ժամանակը խմբակցության։ Այո, կա հասարակության մի մեծ զանգված, որը իրավունք ունի պահանջել, թե ինչ հիմնավորվածությամբ է փակվում այս ալիքը։ Բայց Տիկին Ղազարյանը Տիկին Գալստյան 2 րոպե եւս։ Հա մի վարքան։ Ավելացրել եք ժամանակը։ Համեցեք։ Բայց Տիկին Ղազարյանը շատ անկեղծ է եղել եւ օրերս Պետրոս Ղազարյանի մոտ անթաքույց հայտարարեց, որ առանց սեթևեթելու այդ բառը իրենն էր, որ այս նախագիծը ուղղված է հենց շողակաթի փակմանը։ Սիրելի գործընկերներ, իհարկե ճիշտ պիտի լիներ եւ արդար պիտի լիներ, եթե այստեղ հնչեր նաեւ նախագծի վերաբերյալ հանրային հեռարձակողի խորհրդի կարծիքը, որը հետեւյալն է, մասնավորապես ժամանակ չունեմ ամբողջ ասելու, կարևորել է մշակութային ուղղվածության առանձին տեսալսողական ծրագրի պարտադիր արկայությունը եւ նրա գնահատմամբ նման բովանդակության տարածումը հատկապես հանրային հեռարձակողի կողմից անհրաժեշտություն է հանրային գերակա շահպետության պոզիտիվ եւ իմպերատիվ, ուրեմն նպատակադրում ունենալ կրթամշակութային հաղորդումներ։ Ես նույնիսկ շողակաթի անունը չեմ տալիս։ Իդեպ կարգավորող մարմինը եւս իմ կարծիքով պիտի այս առումով ունենալ իր կարծիքը, թեև ես հանդիպել եմ ոչ պաշտոնական, բայց ՀՌՀ-ի նախագահի ոչ դրական վերաբերմունք այս հարցին։ Նույնը վերաբերում է մշակույթի նախարարությանը, որովհետեւ պետական ռազմավարության մեջ մշակույթի հասանելիությունը շարունակում է մնալ գերակա ուղղություն։ Եվ եթե դուք փորձեք ինձ հանրությանը որևէ մեկին այսպես ապացուցել, թե սա չի տեղավորում, այս նախաձեռնությունը չի տեղավորվում հայ առաքելական
հայրական եկեղեցու դեմ ասպատակության, այս արշավի դեմ բնականաբար մեր կապարանոց պիտի լինի, բայց իմ կարծիքով սա ոչ միայն եկեղեցուն է ուղղված, այլ մեր ազգային ինքնությանը, որովհետև սա նախագիծ չէ, սա դատավճիռ է, որի հիմքում չկա որևէ փաստարկ, եւ այդ վրեժխնդրության այս սուրը, որ օճելով ընկել եք եկեղեցու հետևից, հասկացեք, որ դա մեր ինքնությունն է։ Դուք վնասում եք մեր ամբողջականությունը, մեր միասնականությունը եւ մեր ինքնությունը։ Եվ բավական է այստեղից Տիկին Կարապետյան, քիչ առաջ էլ Տիկին Ղազարյանը ոչ ճշտված փաստարկները ոնց է կարողանում այստեղ այդպիսի դատողություններ անել։ Ես ձեզ կարդացի 175 ճարտարապետների մոտեցումը անհապաղ դադարեցնել։ Ես գնացել եմ տեսել եմ։ Ավարտեք, խնդրեմ։ Այ քեզ բան։ Խմբակցության անունից ելույթ կունենա Թագուհի Ղազարյան։ Տիկին Ղազարյան, բայց դուք չեք գրանցվել։ Ելույթ։ Եզրափակիչ ելույթ է, համեցեք։ Եզրափակիչ, չէ, հիմա խմբակցություն չեք կարող, խմբակցության ելույթից հետո եզրափակիչներ կմիացնենք։ Այսինքն հակառակ հերթականությամբ Տիկին Ղազարյան։ Կմիացնենք, խնդիր չկա, դուք եզրափակչի իրավունքեր ունեք, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Արշակյան։ Պարոն Խաչատրյան, ինչ եք խուսափում վարչապետի ձեր թեկնածուին, անվանել վարչապետի ձեր թեկնածու եւ անվանում եք Մասիսի քաղաքապետ։ Այդ մարդուն դուք առաջադրել եք վարչապետի թեկնածու եւ նա ձեր թեկնածուն է այդ մարդը, որ Յաշիկով ուսանողների վրա էր քշում 2018 թվականին։ Տիկին Գալստյան, ունեցեք զարմանում, որ անկեղծ եմ եղել, մեկը կասի փոքր ժամանակ իրար հետ ենք սուտ խոսալու խմբակ գնացե, հիասթափվել եք, որ դասերս լավ չեմ արել։ Ինչ վերաբերում է երթերին, որը իբրև թե դրեցիք որպես պատճառաբանություն, ոչ պարոն Խաչատրյան, ոչ թե երթերն են սկսել ցուցադրել քաղաքական եւ դա է դարձել պատճառը, այլ պարզապես ես ձեր մոտիվացիային չեմ հավատում, թե դուք իբրև թե ուզում եք մշակույթը պաշտպանել, եւ եթե դուք ուզում եք ձեր թեկնածուի երթերը ցուցադրվեն հանրային, դա պետքա պահանջեք հանրայինից, կարմիր նշանով հանրայինից։ Ես կգամ ձեզ հետ դա պահանջելու, բայց մշակութային ալիքի տակ մի սխցրեք դա։ Ինչ վերաբերում է մշակութային բովանդակությանը, Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, այդ թվում հենց այս օրենքը, մի քանի տողով մշակութային բովանդակությունը երաշխավորում է օրենքով։ Օրենքի 6-րդ հոդվածում կա դրույթ, որով բոլոր հանրային բոլոր հեռարձակողները պարտավոր են ապահովել մշակութային բովանդակության բազմազանություն, ոչ թե միակողմանիություն, բազմազանություն, այսինքն բոլոր տեսակի մարդիկ պետքա ներկայացված լինեն հանրային հեռարձակողի բոլոր ալիքներում։ Ինչ վերաբերում է մնացած ալիքներին մուլտիպլեքսի, դրանցից յուրաքանչյուրը 20%-ի պարտավորություն ունի, ինչպես նաև գիտեք, որ հանրօգուտ մեդիա միջավայրի հիմնադրամը կա, այսինքն 3 տարբեր տեղերով օրենսդրորեն առնվազն այս պահին հիշեցի, որ ֆինանսավորման օրենսդրորեն պարտավորություն կա եւ ֆինանսավորում կա։ Հավելացրեք, խնդրեմ, ժամանակը եզրափակիչ ելույթի Տիկին Ղազարյան։ Ինչ վերաբերում է ՀՀ-ի եւ ՀՌՀ-ի կարծիքներին, դիրքորոշումներին, դրանց ես ծանոթ եմ, ոչ ոք ՀՌՀ-ին եւ ՀՀ-ին չի պարտավորեցնում անել բաներ իրանք, ինչ իրենք չեն ուզի։ Ես այո, իմ հարցի վերաբերյալ իմ դիրքորոշումը հրապարակային ասել եմ, կառավարությունը այդպիսի դիրքորոշում չի ասել, հանրային հեռարձակողի խորհուրդը ասել է, որ ինքը կարծում է, որ պետք է լինի հավելյալ մշակութային սլոտ, իսեր ասո թող լինի, որտեղ մենք չենք գրել առավելագույնը 2, գրել ենք նվազագույնը 2, թող լինի 24 հատ բան հանրային հեռարձակող, թող կան այդ 24-ի բաներն էլ բյուջետային տողերով ուզեն, դուք էլ եկեք կռիվ արեք տանք, հիմա կան, թող կան, եկեք կռիվ արեք, որ 3-րդ սլոտի փողը տանք, ոչ թե որ չտանք։ Ինչ վերաբերում է պարոն Նազարյանի ասածներին, որ պարոն Նազարյանը ասում էր բյուջեի քննարկման ժամանակ պետք է ասեիք, պարոն Նազարյան, բյուջեի քննարկման ժամանակ անցած տարի ենք ասել, նախ անցած տարի ենք ասել, դրանից առաջ ենք ասել, հանրային հեռարձակողի խորհուրդը եւ
մնացած գործընկերները ընդունելով հանդերձ բոլոր մտահոգությունները, որոնք կան այս ընթացակարգերի եւ այս բովանդակության վերաբերյալ, հաջորդ տարի եկել են նույն թղթերով, նույն տողերով եւ ասել, որ հանկարծ որոշվեց, դա առնվազն ազնիվ չէ, առնվազն ես 7 տարի շարունակ այս թեմայից խոսում եմ, այս թեմայից խոսում են մի շարք հասարակական կազմակերպություններ, այստեղ խնդիր տեսնում են շատերը եւ շատ խնդիրներ, ոչ թե միայն այն պահից ի վեր, ինչ Հայաստանի Ծառայական Սուրբ Եկեղեցին որոշել է կուսակցական գործունեությամբ զբաղվի, այլ դրանից առաջ։ Եվ վերջում ֆինանսավորման հետ կապված հատուկ Ազատություն ռադիոկայանի համար ուզում եմ ասել, որ վերջին տարում 221 միլիոն է տրամադրվել շողակաթի ֆինանսավորմանը, իսկ ընդհանուր առմամբ 3 միլիարդ առանց մրցույթի տրվել է շողակաթին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան, եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, խնդրեմ համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ։ Պետք է ասեմ, որ միայն մեկ ելույթ հնչեց, որը ինձ մեծապես խոցեց, եւ դա Գեղամ Նազարյանի ելույթն էր։ Ափսոսում եմ, որ դահլիճից դուրս եկավ, ընդհանրապես պիտի ասեմ, որ երբեք չեմ հասկացել այն պատգամավորներին, որ տիեզերացունց հայտարարություններ են անում ու չեն սպասում 5 րոպե, որ աչքերի մեջ նայելով արձագանք հնչի, բայց ինչևէ։ Ես չեմ ընդունում այն զուգահեռը, որ պարոն Նազարյանը իր ելույթում տարավ այս դեպքի շնորհակալություն, որ եկաք։ Պարոն Նազարյան, չեմ ընդունում ձեր այն դիտարկումը ու դատապարտում եմ խստիվ այն զուգահեռը, որ անցկացնում եք այս նախագծի եւ ԱՄԵԿ+-ի մեջ։ Պարոն Նազարյան, ինչի դուք չգիտեք, ինչու եւ ինչպես է փակվել ԱՄԵԿ+-ը։ Ինչի դուք չգիտեք, որ 7 տարի շարունակ ամենաշատը մեզ քննադատում են, որ ամենապիղծ բովանդակությամբ ընդդիմադիր հեռուստաալիքները չենք փակում, բայց մենք մեր արժեքներից ու սկզբունքներից մի միլիմետր չենք նահանջում, հետ չենք կանգնում։ Դες թվում է մեզ հաճելի է այդ խայտարակ բովանդակությունը լսել մեր ընտանիքների հասցեին, բայց մենք արժեքներ ունենք, մենք մեր արժե համակարգը չենք դավաճանում եւ նույնիսկ հանրությունը մեզ մեծապես քննադատում է, բայց մենք հասկանում ենք, որ կան կարմիր գծեր, հիմնարար արժեքներ եւ դրանցից մի միլիմետր այն կողմ չենք անցնելու։ Ինչ ԱՄԵԿ+-ի օրինակ եք բերում, որ ինչ որ հանրությունը ոնց է ամեն ինչ են գալիս։ Սա լրիվ ուրիշ բանի մասին է եւ մեր օրոք ԱՄԵԿ+-ների որևէ պատմություն չի կարող կրկնվել, դա մեր ամենացավոտ ու դառը կետերից մեկն է եւ թող չերազեն նույնիսկ։ Իսկ ինչ վերաբերում է այս նախագծին, եւս մեկ անգամ ուզում եմ ասել, Տիկին Գալստյան, հատուկ ձեզ եմ ուզում արձագանքել։ Տեսալսողական մեդիայի մասին օրենքի հոդվածի 10-րդ հոդվածի 5-րդ կետում շարունակում է իմպերատիվ կերպով պահանջը մնալ, պահպանվել։ Այն է, լիցենզիա ստացած հեռուստահեռարձակողները պետք է իրենց շաբաթական եթերաժամանակի 20%-ի եթերի բովանդակությունը նվիրեն կամ կրթական, կամ մարզական, կամ մանկական, կամ էլ մշակութային ուղղվածության կոնտենտի։ Սրան որևէ մեկը սրա նկատմամբ ոտնձգություն անել նույնիսկ չի կարող։ Եվ խնդրում եմ իրենց անուններով կոչել։ Այս նախագիծը բոլորովին այլ բանի մասին է եւ ես կրկնում եմ եւ ես վստահ եմ, որ շողակաթը չի փակվելու, շողակաթ հեռուստաընկերությունը դիմելու է նաեւ այն ամբողջ գործիքակազմերից, որից կարող է յուրաքանչյուր հեռուստաալիք օգտվել, սա բոլորովին այլ բանի մասին է։ Ափսոսում եմ, որ այս քննարկումը այս տեսակ ուրեմն ձևակերպումներով է ընթանում եւ փորձ է արվում մանիպուլացնել։ Եվս մեկ անգամ հորդորում եմ կողմ քվեարկել եւ ընդունել այս օրենքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ նույնպես, Ջուլիետա Ազարյան, ասելիք